ժողովրդի մասնիկ Այդ նաև հուսահատության եւ իրան զեկուցում են իր վիճակը, թե ասենք ինչ խայտառակ վիճակը, երկիրը ավերը, վերջը փաստեր կա, չէ՞։ Ինչքան էլ դու ուզում ես այդ, ասենք, թե այդ պատկերը ցույց տաս, մեկն ասում է սրտի կա, մեկը մի ուրիշ բան ասում է, չեմ ուզում ասեմ։ Ամեն մեկը մի բանի նման ասում։ Հիմա ինչքան էլ ուզում է դա դու ասես, դրանով խաղաղություն չի լինում, դու պատերազմներ բերած մարդ ես։ Դու ամենամեծ ողբերգություն ես ժողովրդի առաջ, ամենամեծ կորուստները, թեկուզ նյութա, ես մարդկայինը չեմ քննարկում, ասենք դա որևէ ձևով գին չի կարելի դրա հետ կապել։ Թեկուզ նյութական կորուստներով։ Դու այսօր գնացել ես, ասենք թե մի հատ դպրոցի մանկապարտեզի պատերը գունավոր ներկել ես, մտնում ես դրա զուգարանը, մտածում ես, որ դա լավ է, բայց չես հարցնում, ասես, բա մարդիկ քեզ հարցնել են, դու քանի դպրոց ես տենց վերանորոգած հանձնել թշնամուն։ Դրա թվերը կարաս մեզ ասես։ Հետո ասում ես, էս 3 կիլոմետր ճանապարհը ասֆալտապատել ենք։ Իսկ դու քանի ասֆալտապատ, քանի կիլոմետր ճանապարհ ես հանձնել թշնամուն։ Արցախի պաշտպանության բանակի միայն նյութական կորուստը 6 միլիարդ դոլար է։ Հեսա գնացել Հնդկաստանից մի երկու բան են առը բերել, պիտի մայիսի 28-ին անեն փողոց, չի պարզ չի, դրա արկերը կա, թե չկա, այդ Հեսա կտեսնեք մայիսի 28-ին։ Դա կպարզենք, ասենք, այդ ինչ որ առել են։ Կրակելու է դա, թե սուերի նման է։ Մենակ նկարահանումների համար, որ հիմա իրանք կանգնեն դեմը նկարվեն։ Այդ խնդիրը կա, գիտեք, չէ՞, այդ հնդկական այդ հրետանային միջոցի արկերի, օրինակ ասում են, որ հրետանային միջոց առել են, արկեր առել են, որովհետև իմ տեղեկություններով Հնդկաստանը դրա արկերը վաճառելու իրավունք չունի։